այդ հավաքի հետևում կանգնած է անձամբ վարչապետը եւ նրա նպատակն է ամբողջությամբ ենթարկեցնել իրեն եկեղեցին, որպեսզի եկեղեցու այլևս առաջնահերթությունը չլինի առաջնային սահմանադրական առաքելությունը, իսկ մեր սահմանադրությամբ ակնհայտ է, որ պետությունը ճանաչում է եկեղեցու, ազգային եկեղեցու դերը իբրև հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու հայ ժողովրդի կյանքում, հոգևոր կյանքում, ազգային ինքնության պահպանման կյանքում եւ օրենքն էլ հռչակում է եկեղեցու ինքնակառավարման իրավունքը նվիրապետության սահմաններում։ Հիմա ակնհայտ է այսքանից, որ վարչապետը չունի որևէ լիազորություն միջամտելու եկեղեցու ներքին գործերին, նույն սկզբունքով էլ չունեն իշխանության որևէ ներկայացուցիչ, առավել ևս պաշտոնյաներ, միջամտելու եկեղեցու ներքին գործերին։ Մենք չպետք է մոռանանք նաև, որ մեր եկեղեցին այսօր ադրբեջանական թիրախում է եւ ադրբեջանական իշխանությունը հայտարարել է պետական ծրագրով մեր եկեղեցին որպես թշնամական կառույց։ Հիմա այստեղ շատ կարեւոր է նաև գիտակցել, որ մենք չենք կարող ապրել անընդհատ ու չպետք է ապրենք անընդհատ տագնապի մեջ, անընդհատ լարվածության մեջ եւ տպավորություն լինի, որ մենք հայ ժողովուրդը պայքարում է իրար դեմ, մեր հասարակության տարբեր մասեր պայքարում են իրար դեմ, որովհետեւ այս ամենը, այս ինչ որ տեղի է ունենում, սա Հայաստանի վարչապետի Նիկոլ Փաշինյանի քաղաքական օրակարգի օգտին է, սրա արդյունքում մեր երկիրը ոչ զարգանում է, սրանից մենք ոչ ունենում ենք աշխատատեղեր, ունենում ենք նոր, ոչ, մեր երկիրը ամրանում է, ոչ, մենք ունենում ենք զարգացած զինված ուժեր, անվտանգություն, ադրբեջանական զինծառայողները դուրս են գալիս մեր սահմաններից, ոչ, հետևաբար սա օրակարգ է, որը մեզ պառակտում է, մեզ ավելի թուլացնում է, եւ լուծումը սրա, ես կարծում եմ, մեկն է, մենք պետք է ունենանք այնպիսի իշխանություն, այնպիսի պետություն, որտեղ իշխանությունը չի միջամտում եկեղեցու ներքին գործերին, այլ բացառապես պահպանում է օրենքը, եւ իսկ իհարկե նաեւ եկեղեցականներն է կարիք չունեն այդ պարագայում զբաղեցնելու կամ հավակնելու, հայտարարելու, հավակնելու որևէ պաշտոնի։ Ես կարծում եմ, սրանք են լուծումները։ Թեմայի մասին՝ միջազգային պաշտպանություն եկեղեցու։ Այսօր արժանորեն համարժեք արձագանքներ տեսնում եք միջազգային հանրության կողմից եւ եթե ոչ, ապա ինչու է նաեւ եկեղեցական տարբեր այսպես կառույցները նախընտրում հերթապահ հայտարարություններով բավարարվել։ Միջազգային մեխանիզմը անպայման պետք է գործադրել մեր առաքելական սուրբ եկեղեցին պաշտպանելու համար, որովհետև մեր եկեղեցին մեր ազգային հենասյուներից է ինքնության եւ նաև իր համաշխարհային թեմերով մեր անգամ երկրի ժողովրդի անվտանգության նաև համակարգի անբաժան մասը։ Պետք է նկատի ունենանք, որ միջազգային մեխանիզմները բարդ են եւ այո, դրանց հետ նաև աշխատում է Ադրբեջանը, որ թույլ չտա, որպեսզի մեր եկեղեցուն պաշտպանող հայտարարություններ արվեն։ Եւ նաև շատ կարեւոր է, որպեսզի մենք մեր եկեղեցու հետ կապված նկատի ունենանք, որ նման արշավները միջազգայինորեն անընդունելի են, դատապարտելի, որովհետեւ դրանք ոտնահարում են նաև խղճի ազատությունը, նաև հոգևոր ազատությունը մեր ժողովրդի ու առհասարակ եկեղեցականների թե քաղաքացիների։ Փաշինյանի այսօրվա հայտարարությունը, ինչպես նշեցիք, չի կարող միջամտել, այլ իմաստն էր, ասում է, ես կապ չունի, հա, եթե այսպես ձևակերպենք, եւ որ աջակցում է։ Ակնհայտ է, որ այս հավաքի հետևում կանգնած է անձամբ վարչապետը Նիկոլ Փաշինյանը, ակնհայտ է, որ նրա կազմակերպմամբ, ակնհայտ է, որ իշխանության կազմակերպմամբ եւ հովանավորությունը վայելող հավաք է, բայց ամենակարևորն այստեղ այն է, որպեսզի մենք թույլ չտանք, որ այս քայլերը նպաստեն մեր թուլացմանը, պառակտմանը եւ էլ ավելի մեր մեջ հակասությունների սրմանը եւ չծառայի սա, չպետք է թույլ տալ որևէ կերպ, որ ծառայի նաեւ նրա քաղաքական օրակարգին։ Այսինքն պաշտոնյաների այստեղ գտնվելը, օրինակ ԿՊԱ-ական պաշտոնյա Թալինի համայնքապետ եւ այլն, այստեղ գտնվելը խոսում ենք դրա մասին, դրա ապացույցն է։ Գիտեք, այս միջոցառումները եկեղեցու նկատմամբ այս միջոցառումները ակնհայտ դարձել են քաղաքական բնույթի միջոցառումներ եւ այն, որ նրանք գնում են մի եկեղեցուց մյուսը, դա չի նշանակում, որ նրանք գնում են որպես հոգեվորականներ, ներողություն, որպես հոգևոր մարդիկ, որպես քրիստոնեության եկեղեցու հետևորդներ, քրիստոնյա մարդիկ այդ իրենց առաքելությամբ, որովհետև չի կարող, գիտեք, մարդը հայտարարել, որ ես եկեղեցու հավատավոր հետևորդ եմ, քրիստոնյա եմ եւ անի քայլեր, որոնք քրիստոնեական արժեքներին դեմ են, հակասություն տարածել, թշնամանք, ատելություն, խոսել բառապաշարով, որը ավելորդ է անգամ էթիկայից խոսել, անգամ խուլիգանականի է հասնում։ Այդ պայմաններում ինչ իմաստ ունի խոսելը, որ նրանք այստեղ են իրենց հոգեվոր պահանջմունքների ինչ որ բավարարման համար, բայց դրանից առաջ ինչու չէին գալիս։ Ինչու են հիմա պարտաճանաչ կերպով գնում այն բոլոր տեղերը, որտեղ կառավարության ղեկավարն է գնում, եւ տպավորություն է, որ ՔՊ-ն արտագնա նիստեր է անում մեր բոլոր եկեղեցիների մոտ։ Եվ առաջարկում են օրինակ նաև աղոթքից սկզբում Հայաստանի Հանրապետության օրհներգը հնչել, Նիկոլ Փաշինյանն էր այդ գրառումը արել։ Սա նորից քաղաքական արշավի մաս է։ Սա եկեղեցու դեմ արշավի անբաժան մաս է։ Մենք պիտի նկատի ունենք, սա շղթա է։ Մենք, տեսեք, իրավունք չունենք դիտարկել սա որպես առանձին գործողություն։ Սա մեծ պրոցեսի, շղթայի անբաժան մաս է։ Յուրաքանչյուր քայլ ուղղված է այդ նպատակին հասնելուն։ Մի դեպքում փորձում են անել, տեսնում են չի ստացվում, մի դեպքում ուզում են այլ կերպ մոտենալ։ Հիմա անցել են առավել վտանգավոր մեթոդներին, որոնք եկեղեցին ներսից պառակտելն է։ Տեսան, որ դրսից իմ կարծիքով չի ստացվում, հիմա անցել են եկեղեցին ներսից պառակտելուն։ Սկզբում հոգևորականներ, որոնք, ասենք, ինչ որ եկեղեցիներում են հոգևոր ծառայություն մատուցում, հետո անցան, տեսեք, ավելի բարձր դասի, արդեն եպիսկոպոսների եւ այլն, եւ կաթողիկոսի որոշումները առ ոչինչ են, ԿԳԲ-ի գործակալ։ Գիտեք, դա շատ ծիծաղալու է, շատ ծիծաղալու է, որովհետեւ ամենը եկեղեցու ներքին գործն է, կաթողիկոսի ընտրությունը, կաթողիկոսի եկեղեցու հետ հարաբերությունները, եկեղեցու ներսում եկեղեցականների հարաբերությունները, կանոնական իրավունքի կիրառումը, հոգևորականների միջև հարաբերությունները, կարգալույծ լինելը, ձեռնադրումը եւ այլն, դրանց հետ իշխանությունը, աշխարհիկ իշխանությունը որևէ առնչություն չպետք է ունենա։ Դա ոչ միայն հակաէթիկական է, հակահոգևոր է, հակաեկեղեցական է, դա անօրինական է, դա ապօրինի է, ոչ միայն պարզապես ապօրինի է, այլ հաճախ նրանց գործողությունները քրեորեն պատժելի են եւ դրանք հանցակազմեր են պարունակում իրենց մեջ։ Պարոն Թաթոյան, եթե կան մեղադրանքներ, որ վեհափառը գործակալ է, ինչու չկա քրեական վարույթ։ Տեսեք, մեր երկրում իրականում պետք է լինի, կա իրավունքի։ Այո։ Բացատրեց, ասեց, պարզում է իրանք ԽՍՀՄ-ի քաղաքացիներ են ու կա Կառավարության ղեկավարը ունի կոնկրետ լիազորություններ, կոնկրետ պարտավորություններ, շրջանակ, ու ինքը կարող է անել գործողություններ, որոնց համար պետք է լիազորված լինի օրենքով։ Հիմա եթե նա այդպիսի հայտարարություններ է անում, դրա ճանապարհը շատ պարզ է, խնդրեմ, հրաժարական է տալիս կամ իր այս, երբ դառնա նախկին, շուտով, նա կարող է վերադառնալ իր թերթի խմբագրություն եւ զբաղվել հոդվածներ գրելով։ Ես կարծում եմ, շատ լավ առիթ կլինի նաև արդեն իրավունքի գերակայության սկզբունքով դրանից հետո այդ ինչ որ գործողություններ արվեն եւ այլն, բայց այն, որ երկրի վարչապետը նման այսպես լիազորություններ ունենալով նման հայտարարություններ է անում, այդ նշանակում է, որ այստեղ ավելորդ է խոսել որևէ օրենքից անգամ, այն էլ չենք խոսում ինչ աստիճան են ոտնահարվում լիազորությունները եւ իչարը գործադրվում նման բամբասանքներ տարածելու համար։ Հիմա ես չեմ հասկանում, երկրի ղեկավարը ինչ է, բամբասանք տարածող է, ասեկոսեներ տարածող է, օրենքով մեխանիզմներ կան։ Թող այդ մեխանիզմները չի հերքել, որ աղջիկ ունի, ուրեմն ունի։ Ամենը, նորից եմ ասում ձեզ, այս ամենը եկեղեցու դեմ, ես դիտարկում եմ եկեղեցու դեմ արշավի մաս, վերջ։ Մենք չպետք է, մենք պետք է ունենանք պետություն, իշխանություն, որը ղեկավարվում է բացառապես օրենքով, բացառապես։ Մենք բոլորս հոգնել ենք այս անօրինականություն, ժողովուրդ ջան, համատարած անօրինականություն է։ Տեսեք, մենք էլ չենք քննարկում անօրինականությունները, քննարկում ենք երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող, երկրի ղեկավարի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը, հա, ինչ որ առավոտը արթնացավ, զգում է իրան, ինչ որ, չգիտեմ, հա, ինչ որ երգի տակ է զգում, ինչ որ տարբեր հոգևոր զգացողություններ ունի, մի օր զգում է քրիստոնյա, մի օր զգում է, այդպես չի կարելի, վարչապետը չի կարող այդպիսի զգացմունքներով ղեկավարվելով երկիր կառավարել։ Գիտեք, օրենքը չի հարցնում, ասում, դու այսօր արթնացար, քեզ լավ տրամադրություն ունես, թե վատ տրամադրություն ունես, կան օրենքով վերապահված, նախատեսված լիազորություններ եւ վերջ, դու պարտավոր ես կատարել։ Ինչ է նշանակում, ես այսպիսի բան եմ լսել։ Այդ նույն բանը կարող են գնալ որևէ մի դեղին մամուլի թերթ էջերում, ասենք, գրել։ Պարոն Թաթոյան, ինքը իր խոսքերով հոգևոր նորոգումը բացատրում է այսպես, ասուլիսում ասեց. «Հիսուս Քրիստոսն իմ հարազատն է, Հիսուս Քրիստոսն իմ միտքն է, Հիսուս Քրիստոսն իմ հոգին է», ու այդպես շարունակ։ Երկրի կառավարության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձի միակ հարազատը, միակ ընկերը եւ միակ ղեկավարման աղբյուրը սահմանադրությունն է եւ օրենքը, վերջ։ Ինչ է նշանակում, ես այսօր այսպես եղա, այսօր այնպես եմ զգում ինձ, հետո եղավ, բա լիազորությունները, սա շատ կարեւոր է։ Այնուհանդերձ, երբ որ նշվում են Նիկոլ Փաշինյանի եւ մյուսների մեղադրանքներն անհիմն են, նրանք խոսում են առանց փաստերի, բայց այնուհանդերձ չեք կարծում, որ վեհափառ հայրապետը պետք է հավատա, որ ժողովրդի հետ, այսպես ասած, կոնտակտի դուրս գա եւ այս հնչեցված կարծիքների հետ կապված ինչ որ բան կոնտակտի դուրս գա եւ այս հնչեցված կարծիքների հետ կապված ինչ որ բան ասի, որտեղ ժողովրդի մոտ անորոշ վիճակ է, լսում են մեղադրանք եւ չկա հակառակ կողմից որևէ։ Դա եկեղեցու գործն է։ Ամենայն հայոց կաթողիկոսը ինքն է որոշում, որ պահին հանդես գա ելույթով, ինքը կքննարկի, եթե գտնի նպատակահարմար, հանդես կգա խոսքով։ Ես կարծում եմ, մեր ամենայն հայոց կաթողիկոսը այդ խնդիրը չունի, չէ՞, պարբերաբար հանդես են գալիս ուղերձներով, քննարկումներով, մեր տարբեր եկեղեցիները բաց են։ Դա եկեղեցու գործն է, այս դիսկուրսը, որ բերել մտցրել են մեր մեջ, տեսեք ինչ են անում, մենք ասն է այս դիսկուրսը, որ բերել մտցրել են մեր մեջ, տեսեք ինչ են անում, մենք մեզ անօրինականություններ խրախուսելով, ժողովուրդ ջան, մեզ հանել են իրար դեմ։ Հիմա տեսեք այս հավաքները, որ տեղի են ունենում, չէ՞։ Մենք չպետք է թույլ տանք, որ մեզ սա վերածվի մեր դեմ պայքարի ինչ որ բանի։ Հասկանում եք, սա շատ կարևոր է։ Շնորհակալություն։